մենք գիտենք ալիևյան ծավալապաշտական նկրտումները եւ մասնավորապես իրենց օկուպացիոն քաղաքականության ձգտումը մասնավորապես Սյունիքի մարզի հանդեպ։ Մենք գիտենք այդ ամեն ինչի մասին, նորություն չի, անգամ գործող իշխանություններն են ասում, որ հավանական ռիսկեր եւ էքսպանսիոնիստական քաղաքականությունը չի բացառվում։ Այդ մասին նորություն չի, Նարեկ ջան։ Իհարկե գիտեմ։ Իհարկե նաև լուսաբանել ենք, ես իմ բոլոր հարցազրույցներում նաև ասում եմ, թե ինչ է կատարվում Սյունիքում, մասնավորապես ինչպիսի կրակոցներ են, դա ինչի համար է ուղղված, կոնկրետ ինչ նպատակ է հետապնդում, չնայած որ որևիցե նորություն որպես այդպիսին չկա։ Մենք բոլորս էլ հասկանում ենք նպատակը ինչ է, ուղղակի այստեղ զարմանում եմ, որ ավելի ճիշտ չեմ արդենից զարմանում, երբ որ կարդում եմ Սյունիքում զօրուգիշեր կրակոցների ֆոնին Պաշտպանության նախարարության պաշտոնական հայտարարությունը։ Ենթադրում եմ, դուք տեղյակ եք ինչի մասին է խոսքը։